Tamam. Գալցուն Պարոն Փաշինյան, ակնհայտորեն մեր տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Արցախ-ադրբեջանական շփման գծում հակառակորդի կողմից նկատվում են ռազմական տեխնիկայի կուտակումներ, կան արդեն նաև տեղեկություններ, որ պայմանավորված Հայաստանի ներքին իրադրությամբ հակառակորդի ճամբարում աշխուժություն է նկատվում և անգամ առաջարկներ են հնչեցնում սրացումներ առաջացնել այդ ճակատում։ Դուք արդեն նշեցիք, որ որպես վարչապետի թեկնածու ընտրվելու դեպքում հանդես է գալու նաև գերագույն հրամանատար։ Ուզում եմ հատուկ նշել, որ դա միայն պատերազմի ժամանակ, խաղ ժամանակ դուք չեք ունենալու այդպիսի իրավունք։ Եվ բնական է ոչ միայն ինձ, այլ նաև մեր երկրի անվտանգության համար մտահոգ և սրտացավ բազմաթիվ մեր հայրենակիցների հետարչում է ձեր կարողությունը, ձեր պատրաստվածությունը, պաշտպանության և անվտանգության համակարգի ձեր իմացությունը, որովհետև վարչապետ ընտրվելու դեպքում դուք շատ պատասխանատու որոշումներ պետք է կայացնեք, հատկապես պատերազմի ժամանակ։ Իրողությունն այն է, որ ժամանակատարության շրջանակներում մենք ունենք այս բնագավառում պետական քաղաքականության հստակ կանոններ, որոնք պետք է ամբողջապես իրականացվեն թե խաղաղ ժամանակ և թե պատերազմի ժամանակ։ Հենց այս համատեքստում երկու հարց եմ ուզում ուղղել ձեզ, երկու կոնկրետ իրավիճակներ, և ակնկալում եմ ձեր կոնկրետ պատասխանները, թե ինչպիսի գործողություններ դուք ձեռնարկեք։ Իրավիճակ առաջ, Հայաստանի Հանրապետությանը սպառնացող անմիջական վտանգի առկա, և կառավարությունը հնարավորություն չունի որոշում կայացնել զինված ուժերի կիրառման վերաբերյալ, սա առաջին իրավիճակ, և երկրորդ իրավիճակ, ինչպիսի իրավական հնարավորություն եք դուք տեսնում զինված ուժերի կողմից ռազմական դիմակայման շրջանակներում զինված ուժերի առանձին ստորաբաժանումների օգտագործման մասին։ Համեցեք։ Պարոն Հապետյան, ճիշտ ասած ձեր հարցը զարմացնում է, որովհետև մենք արդեն երկու ժամից ավելի այս դահլիճում քննարկում ենք, որ ընդհանրապես պետության մեջ որոշումները պետք է ունենան ինստիտուցիոնալ բնույթ։ Ես հիմա ի գիտություն ձեզ ռազմագիտության 9-րդ դասարանի քննություն չեմ հանձնում։ Եվ դուք էլ ռազմագիտության պաշտոնաթող ենթասպա չեք, որ հիմա դպրոցում ռազմագիտության դաս եք տալիս։ Հայաստանի Հանրապետությունում կան ինստիտուտներ, Հայաստանի Հանրապետությունում կա գլխավոր շտաբ, Հայաստանի Հանրապետությունում կա պաշտպանության նախարարություն, և ընդհանրապես վարչապետը, գերագույն գլխավոր հրամանատարը պատերազմի դեպքում որոշումներ կայացնում է համապատասխան ինստիտուտների կարծիքը լսելով, որովհետև հիմա այդ հարցերը, որ տալիս եք, ես կարող եմ ձեզնից ակնկալել տասնյակ հարակից հարցերի պատասխան, որպեսզի տամ այդ հարցի պատասխանը, սկսած նրանից, թե եղանակը ինչպիսին է և ինչպիսին է սպասվում և այլն և այդպես շարունակ։ Ես կարող եմ ասել հետևյալը, որ ասելով, որ պատրաստ եմ կատարել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, ես նկատի չունեմ, որ ես Հանրապետության ամենաուժեղ էներգետիկն եմ, կամ Հանրապետության ամենաուժեղ տրանսպորտիկն եմ, կամ Հանրապետության ամենաուժեղ հրետանավորն եմ, կամ Հանրապետության ամենաուժեղ հետախույզն եմ, կամ Հանրապետության ամենաուժեղ բժիշկն եմ, Հանրապետության ամենաուժեղ օդաչուն եմ։ Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակը քաղաքական կարգավիճակ է առաջին հերթին, և առաջին հերթին վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո ես ինձ մոտ կհրավիրեմ պաշտպանության և գլխավոր շտաբ, պաշտպանության նախարարության, գլխավոր շտաբի, ազգային անվտանգության ծառայության համապատասխան պաշտոնյաներին, և կլսեմ նրանց զեկույցը հայ-ադրբեջանական շփման գծում և հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի մասին, հաստատված պլանների վերաբերյալ տեղեկություն կստանամ, և կլսեմ նրանց կարծիքը անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկելու վերաբերյալ,
Եվ այդ ամենը լսելուց և վերլուծելուց հետո կկայացնեմ անհրաժեշտ որոշումներ։ Արձագանքում եք, պարոն Նահապետյան։ Խնդրեմ, միացրեք պարոն Նահապետյանի խոսափողը։ Պարոն Փաշինյան, խոր ափսոսանք պետք է հայտնեմ, որ տվյալ դեպքում դուք չեք տիրապետում ոչ սահմանադրությանը, ոչ պաշտպանության մասին օրենքին, և ես ձեր փոխարեն այդտեղ կանգնած չեմ որպես վարչապետի թեկնածու, որ ամբողջական և սպարիչ պատասխանեմ, թե այդ իրավիճակում ինչպես կվարվեի որպես վարչապետ։ Ցավում եմ, որ դուք ուղղակի չեք կարող այն հիմնական բեռը և պատասխանատվությունը ստանձնել որպես գերագույն հրամանատար, որտեղ եթե դուք չգիտեք այն հիմնական իրավական կարգավորումները, ով պետք է որպես վարչապետ ղեկավարի, նրան մոլորության մեջ է գցելու և պաշտպանության նախարարը, և զինված ուժերի շտաբի գլխավոր պետը, նրանք ձեզ ներկայացնել են մի իրավիճակ, դուք չեք իմանալու, թե ինչ գործառույթներ ունեք իրականացնելու։ Ես ձեզ հիմա պարզաբանեմ, որպեսզի գոնե այս պարագայում դուք իմանաք, թե ընտրվելու պարագայում ինչ պետք է անեք։ Առաջին իրավիճակ, եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը ի վիճակի չէ որոշում կայացնել զինված ուժերի կիրառման մասին, ապա պաշտպանության նախարարի առաջարկությամբ վարչապետը զինված ուժերի կիրառումը գործողության մեջ դնելու մասին որոշում պետք է կայացնել։ Եթե դուք դա չգիտեք, ես պատկերացնում եմ, թե ինչպիսի վիճակում պետք է հայտնվեն մեր հայրենակիցները։ Եթե դուք չգիտեք, թե վարչապետին ինչ պարբերականությամբ պետք է զեկուցեն անհետաձգելի, հրատապ, սահմանափակ գործողությունների և հատուկ առաջադրանքներ կատարելու նպատակով, այստեղ դուք քննություն եք բռնում որպես վարչապետի թեկնածու, ոչ թե որպես ռազմագիտության քննություն հանձնող։ Պարոն Նահապետյան, ես ցավում եմ, որ դուք այնքան էլ լավ չեք պատկերացնում, թե մենք հիմա ինչով ենք զբաղված։ Ես գայթակղությանը չեմ տրվի և ձեզ հարցեր չեմ տա երթևեկության կանոնների մասին, որովհետև դուք իսկապես ցավում եմ, որ շարունակում եք աչքի ընկնել գերազանցիկի եռանդով, և եթե թվում է, որ դուք տպավորություն եք թողել, պարոն Նահապետյան, լսենք, չափազանց սխալվում եք, շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Ծառուկյան